ուզում եմ մորդ հնարավորություն տամ, որ վերադառնա տուն։ Իսկ էդ ինչ եղավ, որ միանգամից փոխվեց իր պապ։ Նրա աչքերը նորից ինձ էին նայում։ Ո՞ւմ աչքերն ես տեսել։ Իսկ գնալդ հաստատվեց։ Ինչ է հաստատվել, եթե ամեն ինչ որոշված է։ Վատ է, որ մեկնում ես։ Ես դա չեմ ուզում։ Դու ինձ հետ վատ ես վարվում, Սոֆի։ Բայց ես ինչ եմ արել, որ վատ եմ վարվում։ Դու ինձ հետ անկեղծ չես։ Իսկ ես մարդու մեջ առաջինը գնահատում եմ անկեղծությունը։ Դու ինձ այստեղ ես պետք։ Ու ես բարձրաձայնում եմ դրա մասին։ Ցավում եմ, բայց ես քեզ ասելու բան չունեմ։ Նրա աչքերը։ Ո՞ւմ աչքերը, դու կարող ես նրա անունը տալ, որ ես պաշտպանեմ քեզ։ Ինքը վատն է։ Հեշտ չի ասել, որ քո հայրը մարդասպան է։ Դա ապացուցված չի։ Ես մի կողմից ուրախ եմ, որ ձեր թոռնուհին եմ։ Մյուս կողմից էլ մեռնելու ցանկություն առաջանում, երբ հիշում եմ, որ Թաթուն իմ քեռին է։ Այդ միտքը ինձ ծնկի աբերում։ Քեզ նման մարդիկ երկար կյանք չեն ունենում, իսկ մեռնելուց հետո էլ իրանց վրա լացող չեն ունենում։ Արժեր ես մասին մտածել ջահել տարիներիդ, երբ կյանքը դիր վայելու։ Այսքան իմանալով, ես ոնց պիտի աշխատեմ քեզ հետ։ Մինչ այս գիտեիր ու աշխատում էիր, չէ՞։ Բայց արի հայրիկին որոշ ժամանակով հանգիստ թողնենք։ Արի։ Անցնենք իմ հայրիկին։ Տաճան, ես քո հայրիկի մասին խոսելու տրամադրություն չունեմ։ Դու երբեք ճշմարտությունը չես իմանալ, Օլա։ Հիմա չես գալիս։ Ոչ, տաճան։ Ньет։ Եթե տիկինը սանզիչում գտնվեց, ես կանցնեմ պլան B-ին ու Ագնեսին կփոշի ասեմ երկրի երեսից։ Նրան հատիկ այսօր Armenia TV-ի եթերում։